Սիրանունք TV-ի տաղավարում այսօր հյուրընկալել ենք Տեր Շահե Քահանա Հայրապետյանից, զրուցելու ենք աշխարհիկ վախերից։ Շնորհակալություն Տեր Հայր մեր հրավերը չմերժելու համար։ Շատ հաճախ մարդիկ ընկնում են խուճապի մեջ, մտածելով իրենց անհաջողությունների պատճառը թուղթ ու գիրն է, և ինչ-որ մի հատ թելերից թուղթ ու գիր են գտնում և չգիտեն ինչպես ազատվել։ Ինչ խորհուրդ կտաք այդ մարդկանց։ Ուրեմն մենք գնանք նախ սկզբնա պատճառը։ Երբ տագնապ և վախ եկավ մարդու մոտ, երբ մարդը տեսավ, որ ինքը մերկ է դեռ դրախտում, այսինքն պտղակերությունից հետո, ինքը վախեցավ, որտեղ Աստծո ոտնածայները լսելով հախամ թփերի մեջ թաքնվեցին, և այն հարցը, թե միթե Ադամ կերար, նա ասաց, այն կինը, որ դու ինձ տվեցիր, ասաց, և ես կեր, այսինքն մարդը ոչ թե ապաշխարեց, այլ փնտրեց պատճառներ։ Հիմա գանք այսօր։ Մենք ամեն առիթով տագնապի մեջ ենք, դա կլինի իսկական պատերազմ, դա կլինի կենսաբանական պատերազմ, դա կլինի սոցիալական պատերազմ, հազար ու պատերազմ, կրոնական պատերազմ և այլն։ Եվ այս պարագայում, այո, մարդը պիտի ինչ-որ բանի ապավինի, բայց ինքը արդյոք ճանաչում է այն գերագույն էակին, Աստծուն, որին ապավինի, թե իր միտքը, իր ներքին զգացողությունները ավելի է գերադասում և սկսում է խորհրդատուներ որոնել։ Եվ հաճախ խորհրդատուները իրենց ուղղորդում են տեղեր, որտեղ կատարվում են կախարդություններ, գուշակություններ, և իրենք ընկնում են թակարդը, ինչպես ասենք սարդոստայնը, որ որսվում է, ճանչ է ինչպես էլ թերնեն մեկը ընկնելու է այդ ոստայնի մեջ, և սարդը հաճույքով ուտում են նրան։ Բայց այդ գուշակները օգտագործում են խաչեր, սրբի նկարներ, տեսեք, ու մարդիկ արդեն սկսում են հավատալ, որ Աստծու հետ են զրուցում, չէ, և նաև ասում են, որ երազ տեսանք, տեսիլ տեսանք, Աստված այդ շնորքը տվեց, և մարդիկ հավատում են։ Ուրեմն, եթե մենք նայենք, թե օրինակ Անտիխրիստը, ինչպես է թարգմանվում հայերեն, կոչվում է ոչ Դերա Քրիստոս, Անտի հակաճ, այո, չէ, ես Գրաբարյան, այսինքն Հայկազյան բառարանից, ների սինոն, կոչվում է Դերա Քրիստոս, այսինքն նա գալու է, որպեսզի Քրիստոսի դերակատարությունը անի, ոչ թե ինքը իսկական Քրիստոսն է, դերակատարությունը անի, Դերա Քրիստոս, և այդպես բոլոր գուշակներն էլ, բոլոր կախարդներն էլ դեր են կատարում, օրինակ ասենք ենթադրենք աղանդավորն է, գալիս է փոխանակ, ասի օրհնեցեք Տերայր, ասում է Տերը օրհնի, այսինքն իրենք վերցնում են քո դերակատարությունը Քահանայի, և իրենք են կատարում, այդպես նաև ուրեմն կախարդները և գուշակները, այո, իրենք ինչպես պիտի գրավեն, ինչպես պիտի գրավեն, օրինակ հաճախ էլի հանդիպում ենք այլ դավանների, որոնք ասում են, դե Աստված մեկ է, նույնը ասում է պարսիկը, նույնը ասում է, ասենք, ադրբեջանցին, նույնը ասում ասենք, այստեղ դավանության խնդիր կա մեր մեջ, արդյոք մենք ճանաչում ենք մեր եկեղեցին, գալիս է այդտեղից, այսինքն ես որպես կրոնավոր, արդյոք թերացել են, որ իմ հավատացյալը չի ճանաչում իր Աստծուն, և գնում է կախարդի կամ գուշակի դուռը։ Դա հոգեբանական պահել է, դու կարող չեք թերանում, բայց եթե մարդու կյանքում անընդհատ անախորժությունների շարան է լինում, ու հետո թուղթ ու գիրը, ինչպես իրենք են ասում, տեսնում են, ճանաչում են, և արդեն դա էլ հոգեբանորեն իրենց վրա ազդում է, իրենք ուզում են մաքրվեն այդ ամեն ինչից, հոգեբանորեն էլ, չէ, երբ որ ասում ես իմ գործերը լավ կլինի, ամեն ինչ լավ կլինի, լավ է լինում, երբ որ ասում ես չէ, վատ է, ամեն ինչ վատ է, վատ է լինում, ինչպես անեն այդ մարդիկ, որ ընկել են այդ իրավիճակում, հա, որ հասել են այդ իրավիճակում։ Ուրեմն շատ լավ ասեցիք, դա հոգեբանական պահ է, բայց ես կարծում եմ, որ դա նաև ունի իր թիկունքում զորություններ, ինչու, որտև օրինակ ասենք իմ համար հասկանալի չէ, երբ 15-րդ դարում եպիսկոպոսը պատվիրում է մի սարկավագի, որպեսի ինքը հատուկ գիրկապ գրի ու տա իրեն, այսինքն դա հիմա մատենադարան կոչվում է ավտարական գրականություն, այսինքն գրականություն, որը վերաբերում է գուշակությանը, որը վերաբերում է ասենք չար աչքին, չար լեզվին, չգիտեմ, բայց այնտեղ հետաքրքիր նաև ամփոփվում են նարեկացուց, ներսե շնորհալուց հատվածներ, աղոթներ, այսինքն
չար այնպես են խառնում բարուն, որ մարդը շփոթվում է։ Այդ բանը կան չէ՞, վուլուրական, փաթաթվող, ուրեմն բանը գրությունները, որոնք շատ-շատերը պահում են որպես սրբություն, բայց իրականում չարիք է իրանց տանում։ Բայց ինչ անեն, որ ինչ անեն, ասում են ջրի, հոսող ջրի մեջ գցել, ինչ ոնց անեն այդ մարդիկ։ Ուրեմն, եթե մենք նայում ենք մեր ամբողջ պատմությանը, օրինակ Պտխոմեոսը ինչ արեց, ինքը Ալեքսանդրիա հրավիրեց Խոսքս Քրիստոսի մասին, հա, 4 դար առաջ, 3 դար առաջ, ուրեմն Պտխոմեոսը Սելևկյան պետությունը զուգահեռ ստեղծվեց, Եգիպտոսի ղեկավարն էր Պտխոմեոսը, և նա Ալեքսանդրիա հրավիրեց բոլոր փիլիսոփաներին, աշխարհի գիտակներին, և բացեց մի ասպարեզ, որպեսզի իրենք իրենց տաղանդը չխնայեն տան, և ստեղծվեց Ալեքսանդրիայի գրադարանը, որ աշխարհի ամենամեծ գրադարանն էր, որը իր մեջ պարունակում էր 5000-ից ավելի ձեռագրեր, 50000-ից անգամ։ Եվ ինչ արվեց քրիստոնեության շրջանում, գիտակցաբար դրեցին և այրեցին այդ գրադարանը, որտեղ այնտեղ աշխարհի ամենամեծ մոգությունները, ամենամեծ կախարդություններն էին ամփոփված։ Եվ այդ ֆոնի վրա մենք պետք է հիմա իմանանք, թե այդ գուշակները, կախարդները որտեղից են օգտվում, այսինքն Քրիստոսի կողմից մերժված գրականությունից են օգտվում, և իրենք այն բանեցնում են մարդկանց վրա, և միշտ դժբախտությունների առիթ է լինում։ Շատ են լինում շոումեններ, որոնք գնում են իբրև թե թուղթուկիր են գտնում, իրենց մոտ թաքցրած այդ թուղթուկիրը բարձի միջից, իբրև թե անեցին, և այլն, և այլն։ Օրինակ, ես իմ պրակտիկայից կարող եմ փոքրիկ հատված պատմել։ Ծառայում էի Սուրբ Հովհանես եկեղեցում, և Սուրբ Հովհանես եկեղեցում շարունակում էր շինարական աշխատանքները, որովհետև ուրեմն պիտի սալապատվեր հատակը, ամբողջ եկեղեցու կողքը, և զանգակատուն էր կառուցվում։ Եվ այդ շրջանում դա 90-ական թվականների վերջն էր, և 2000-ականների սկիզբը դեռ տնտեսությունը չէր վերականգնվում, էլի լույսը էտապային էին տալիս, ջուրը և այլն, դեռ խեղճ էր մարդկանց վիճակը, բայց հետաքրքիր է, հանկարծ մերսեդեսով մարդիկ էին գալիս, որ հազվադեպ էր մերսեդեսը, դա մեր օլիգարխն էր։ Եվ սկսում էին եկեղեցու կողքը փորփրել, և այն ժամանակվա, ասենք, այդ սոտավիները որ կան, այս չգիտեմ, որ ջուրն է, մի խոսքով, այս շշի չապ, ուրեմն բանը մեծությամբ սոտավիները էին, այդ անտենաներով բայները։ Ասում էին տապոր հեռախոսն այն, ես հիշում եմ։ Եվ այո, և հանկարծ ասում է, գտա, հասկանում ես, ինչ-որ բան փորփրվելուց, ու նստում էին, գնում էին այդ մերսեդեսով, չենք հասկանում, ինչ է կատարում եկեղեցում, ուրեմն մի օր երեկոյան մեր պահակը բռնում է մի կնոջ երեխայի հետ, որը գալիս է ու այդ նույն տեղերը սկսում է փորփրել, բռնում են, ուրեմն մոտը մի պավիսակ, հատուկ ծրարի նման, բանը փոքրիկ ծրարների նման, ուրեմն բան է մի պավիսակ, ու ինքը թաղում է համապատասխան տեղերում, հասկանում ես, ուրեմն գնում են իրա մոտ, ինքը այդ հարուստներին ուղում է դեպի հետը, և իհարկե իր հունձը կատարվում է, հասկանալի, այսինքն եկեղեցու մոտից գտնվեց, իր գուշակությունը կատարվեց, նրա համբավը տարածվում է, և այլն, և այլն։ Այսպես, ուրեմն, մարդկանց հիմարացնում են, և երբ է մարդը հիմարանում, երբ ինքը մեղք է գործում, երբ է մարդը ընկնում տագնապի մեջ, երբ ինքը շեղում է Աստծո օրենքներից ու շնորներից։ Այստեղ այդ հոգեբանական պահը, որ ասեցիք, դա կյանքի ուղին է, բայց ես պետք է ճանաչեմ, չէ, ուր գնամ, այստեղ է, որ ես ինձ մեղադրում եմ, ես քահանաս, ինչ արեցի իմ ժողովրդին դարձվելու համար։ Այսինքն իմ ասպարեզը նայի փառք ասում, ու նջան, դու հրավիրել ես, հեռուստացույցը, չգիտեմ, ամեն ինչը մեր տրամադրության տակ է, բայց ինչպես է աշխատում նաև թշնամին, արդյոք նա ավելի հետաքրքիր չի աշխատում, ավելի հետաքրքիր չի իր ստեղծած պայմանները, չգիտեմ, այդ այլասերությունը, համասեռամոլությունը, չգիտեմ, որը շփոթի է ենթարկվում, այսինքն ինչպես անենք, որ մենք եկ հետաքրքիր դառնանք։ Եթե եկեղեցում մոմերից վերցնում են, մնացորդներից տանում են, հալում են,
ջրի հետ մոմ են թափում, այդ մոմ թափելը, վախ բռնելը, վախ չափելը, այդպես ասած։ Ուրեմն մի կարող ենք հիշատակել, օրինակ ասենք, ես խոսեցի միջնադարում դա կոչվում է նաև կային նաև ծրարագործություն, այսինքն այդ թղթուկները, որ երանգերնուման իրենք գրում էին, ուրեմն հաճախ իրենք անպայման, ասենք, սև հավ էին ուզում։ Հա, այդպես լսել եմ։ Որպեսի սև հավի, ուրեմն արյունով գրվի այդ թղթուկը։ Մատաղ էին անում, հետո ինչ էին անում, պետք է սև հավ մատաղանեն։ Բանը, բայց այդ արյունը իրանք օգտագործում էին որպես գրության համար։ Ահա։ Հասկանալի է, եւ ուրեմն ոչ միայն մոմ են թափում, այլև արճիճ են թափում։ Հասկանուցի պետք է շատ վախեցած եւ դրա համար արճիճ են թափում։ Եվ այլն հազար ու գործողություններ են անում իրենք, օրինակ ասենք, երբ մենք նայում ենք Սողոմոնի ուրեմն բանալիներ այդպես է կոչվում, կամ յոթնագրյանքներ, վեցնագրյանքներ, այս 6000-ականներ եւ այլն, այդ գրություններում կա օրինակ ասենք, ինչպես կապել դիմացինի ուղեղը։ Հատուկ ուրեմն կար թալիսման, որ թալիսմսեր կոչվում այդ գրության մեջ, հատուկ նկարազարդումներում, որոնք հիշեցնում են արաբական տառեր, այս ունեն բովանդակություն, եւ դա անում էին, հետո գցում էին, ասենք, ճաշի մեջ կամ ջրի մեջ խմեցնել էին տալիս եւ այդ մարդը դառնում էր հաշման տալ։ Այսինքն, որ մենք ասենք, որ դա սուտ է, զորություն չունի, մենք ինքնես խափած պետք լինենք, ուրեմն նույնպես պիտի ասենք, որ սատանան գոյություն չունի, բայց սատանան գոյություն ունի, նա ասպարեզի վրա է եւ իր հուշկու աշխատանքն է անում եւ հատկապես երբ են զարգանում ուրեմն այդ վիճակները, երբ սոցիալապես անկում է ապրում հասարակությունը, այդ ժամանակ նույնիսկ հատընկեցներ, այդպես էին կոչվում գուշակորներ, երբ ծորենի հատիկը գցում էին վանը, հատիկները լցում էին հատակին եւ սկսում էին գուշակել, ինչ դիրք ունի, ուրեմն դա այդ մարդու ճակատագիրն էր եւ այլն։ Այսինքն մենք հիմա չենք ընդունելու, ասենք, ուսումնասիրություն, էթնոգրաֆիա անելու, վերականգնելու ամբողջ գուշակությունների կախարդությունները։ Փոխարենը պետք է հաճախեն եկեղեցի, չէ՞, ձեր օրդությամբ, եթե տեսնում են թուղթուկիր, ինչ անեն։ Ուրեմն երբ Քրիստոս ուղարկեց իր առաքյալներին եւ ամեն մեկին իրավունք տվեց, օրինակ Պետրոս առաքյալին ասեց՝ դու վեմ ես, դու քո վրա պիտի կառուցվի իմ եկեղեցին, եւ իրապես մեր եկեղեցու հատակին, այսինքն հիմքերից ներս գտնվում են վեմեր, քարեր, որոնք Պետրոս առաքյալի, Պողոս առաքյալի, Թադեոս առաքյալի, Բարթոմեոս առաքյալի, Հակոբոս առաքյալների, երկու առաքյալների, Ֆիլիպոս առաքյալ, այսինքն 12 առաքյալների անունով կան քարեր եւ գումարած Գրիգոր Լուսավորիչ եւ 4 ավետարանիչներ։ Իհարկե Հուդայի տեղը գրավում է Մատաթյան, որ ընդրվեց Գորս Կարաքելություն, գիտենք այդ մասին։ Ուրեմն դա մի միջավայր է, երբ մենք մտնում ենք եկեղեցի, մարդիկ ասում են, «Բայց ի՞նչ հանգստանում են», բայց իրականում ինքը մտնում է զորության մեջ։ Եվ պատահական չէ, որ հայրերը եկեցի կոչվում են երկինք երկրի վրա։ Այսինքն մենք մտնում ենք երկինք, ինչու՞, որովհետև Աստված մեր արչև է։ Մենք մտնում ենք դրախտ, որովհետև Ադամը անընդհատ շփվում էր Աստծո հետ, եւ մենք եկեղեցում Աստծո արյունը եւ մարմինն ենք ճաշակում մարմնացած Հիսուս Քրիստոսի։ Այսինքն ուրիշ ուր պիտի գնանք նույն ջան, մեր հոգու փրկության համար եւ խաղաղության համար, եւ մեր հայրերը նաև ընդդեմ կախարդության, ընդդեմ գուշակության, ընդդեմ դիվական հարվածների ունեն հատուկ կանոններ, դա կոչվում է կանոն այսահարած եւ լուսնոտից, այսինքն դիվահարների եւ լուսնոտների համար հատուկ կանոն կա, որի արդյունքը մենք ուղղակի առարկայորեն տեսնում ենք ամեն օր։ Ինչպես եթե մարդը հավատ ունի ու գալիս է, խոնարհվում է Աստծո զորության արժեք, կատարվում են բժշկություններ եւ մարդիկ ազատվում են դիվական հարցակումներից։ Մի այսպիսի վատ սովորություններ ունենք մենք բոլորս, որ եւ կարող ենք միլիոններ ծախսել գուշակների վրա, բայց եկեղեցում երբ որ գնում ես, փող ես տալիս, ասում են քահանան փող վերցրեց, բայց չեն մտածում, որ քահանան դա եկեղեցաշինության, եկեղեցու դա գնում է հանգանակություն, այսինքն իրենք, գիտեք, պատրաստ են 10 անգամ ավել վճարել գուշակին, բայց այն կոպեկները, որ եկեղեցին հանգանակության է, դա էլ են իրենք քննարկում։ Ինչ դուք ասում եք, դա ուրեմն իր հիմքերը գալիս է դեռևս 16-րդ դարից, երբ ռեֆորմիստները աշխարհ եկան, այսինքն բողոքականությունը երբ եկավ աշխարհ, եւ արդեն 18-րդ դարում
գիտակներ իբրև թե աշխարհի Դիդրո, Վոլտեր, Ժան-Ժակ Ռուսո եւ այլն արհամարեցին արդեն հոգեվորը եւ ռացիոն բերեցին առաջի պլան, այսինքն արդեն ուղեղը պիտի գործի դրամաբանությունը, այո, այդ ճանապարհին զարգացավ տեխնիկան, շոգեքար, գնացքներ, էլեկտրականություն, ատոմային էներգիա եւ այդպես նաեւ համաշխարհային պատերազմներ, այսինքն ինչը մենք փոխարեցնեցինք ինչ արժեքով, եւ այսօր գնալով մենք գիտենք տեխնոլոգիաները ինչպես են աճում եւ արդյոք դրանից մարդկությունը երջանկ է, ամբողջ խնդիրը սա է, այսինքն երբ մենք մերժում ենք հոգեվորը, իրա փոխարեն գալիս են մեքենայությունները, այդպես էլ հենց հետաքրիր արտահայտություն կա միջնականում, որ սատանայական մեքենայություններ դեռևս այժմ, այսինքն դա մեխանիզմ է, որ օգտագործվում է մարդկության դեմ, եւ մենք առարկայորեն ենթակա ենք այդ չակերտավոր զորությանը։ Ավտոմեքենա են գնում, հետաքրքիր դա է, տանում են եկեղեցի, Տեր Հայրը օրհնում է, խաչ են կախում եւ խաչի կողքը տեսնում ես աչքի ուլունք։ Այդ լավ է, աչքի ուլունքը։ Աչքի ուլունքի։ Բա փուշը որտեղ։ Հա։ Բա որ նան են դնում են անկյոմ։ Նույն է ճիշտ։ Որտեղ խաչը, որտեղ աչքի ուլունքը, դա արդեն անտրամաբանությունից հեռու է մի քիչ։ Ուրեմն, ի՞նչ է աչքի ուլունքը, դա մահմեդական երկյուղ է։ Դա որ գնաք արևելյան որևէ երկիր, կտեսնեք իրան շուկաներում, նույնիսկ այսինքն այս մեծության աչքի ուլունքներ կան, որ բանը վաճառվում է ժողովրդի վրա, եւ հաճախ, ասենք, մեր մեծարուսները կամ ճանապարհները, մեն արևելքում, Դուբայում եւ այլն, իրենց տները քաշ են տալի այդ իբրև թե աչքի դեմ, որ իրենց հարստությունը մնա տեղում, եւ այսպես շփոթով մենք ապրում ենք, դիմանալով մեր իսկական արժեքը։ Այո, խաչը դա փրկությունն է մեր, խաչի վրա հեղվեց Քրիստոսի արյունը եւ այն մահվան գործիքից վերարձվեց փրկության գործիքի, այսինքն Քրիստոս գամվեց խաչին եւ այն դարձավ կենաց ծառ, եւ մեր պտղաբերությունը խաչի դա Քրիստոսն է, որի մարմնի եւ արյան ճաշակով մենք փրկվում ենք։ Հիգեք ավարտենք հաղորդումը նրանով, թե ինչ խորուր կտակ այն մարդկանց, ովքեր անիծված են, վախում են անեցքից, ունեն թուղթուգիր եւ այդպիսի հեթանոսական բաներով են զբաղվում, իրենց խորուր տվեք։ Հալաձիայիս մանեզամնային շունչ չար, որ խոսեցյալ է ոչացյալ ի սիրտ զորա, հոգի մոլորության, հոգի չարության, հոգի դառնության, հոգի ստության եւ ամենայն անմաքրության, որ ներգործեց խորամուկության ճշնամու խափեության, շնորհ եւ գտության տիարն մեր եւ Փրկչին Հիսուսի Քրիստոսի, որը վայել է Փառք իշխանության պատիվ, այժմ եւ միշտ եւ հավիտյանս հավիտենից, ամեն։ Սա հատված էր այս հարած եւ լուսնուտից կարգի։ Ամեն։ Շնորհակալություն մեր հաղորդման մասնակցելու համար։